չի, առաջինի եթերում Սիանկյունն է։ Այսօր մեր հյուրը լավ է լիքը մի մենակատար Մհեր Մանուկյանն է։ Ողջույն Մհեր։ Ողջույն։ Վերջին տարիներին խոսվում է այն մասին, որ ռոքը մեզանում ճգնաժամ է ապրում։ Արդյոք համամիտ եք սրա հետ, այս տարածված կարծիքի հետ։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Փաստորեն ռոքը եղել է, այսպես ասենք, Հայաստան մեզանում, հետո հարցը ենթադրում է, որ ռոքը եղել է, հետո ճգնաժամ է ապրել։ Ինչ որ առումով Հայաստանում ռոքը երևի եղել է մի քանի տասնամյակ առաջ, դրանից հետո երևի մասնակի դրսևորումներով, իսկ ճգնաժամ, կարելի ասել, ինչ որ իմաստով ինքը վերջին տասնամյակում ճգնաժամի մեջ է։ Ըստ ձեզ ինչով է դա պայմանավորված։ Ինչով է պայմանավորված, իմ կարծիքով առաջին հերթին նրանով, որ ռոք երաժշտության հիմնական գաղափարական հենքը Հայաստանում որպես այդպիսին հայկական ռոք խմբերում բացակայում է որպես այդպիսին։ Այսինքն, եթե համարենք, որ ռոք երաժշտությունը ինչ-որ առումով ըմբոստության, բողոքի չի ենթարկվելու, հակադրվելու երաժշտությունը, Հայաստանում ավելի շատ մեծ առումով ռոք երաժշտությունը հարմար ողական, մի քիչ լուսանցք մղված երիտասարդության երաժշտություն։ Վերկացեք, տեսեք էտում քայլերն են, դուրս նայեք, տեսեք էտում ձայներն են, ում բռունցքն է բախում ձեր դռները, ում երգից զնգում ձեր պատուհանները, բացվեք, այդ մենք են գալիս, ուղիր ու անչեք, Կարելի ասել, ինչ որ առումով սա պայմանավորված է այն փաստով, որ մեր ռոքերներն էլ ինչ որ առումով չդիրքորոշված են դաշտում։ Գիտեք, չդիրքորոշված մի քիչ ինձ համար քաղաքացիական հասարակության ձևավորման առումով, այսինքն նույն բողոքի առումով, հա, կարծես թե չդիրքորոշված են, իրենց կարծիքներն արտահայտելու առումով որոշակիորեն սահմանափակ են, այսինքն որոշակիորեն կոմպլեքսներ կան, կաղապարներ կան։ Գիտեք, ես կասեի, որ առաջին հերթին որպես անհատներ կայացման խնդիր ունեն երևի, որովհետև ցանկացած ինքնուրույն կարծիք բխում են անից, թե դու որքանով ես որպես անհատ կայացած։ Երբ որ դու կայացած ես, դու մասնավորապես քո երաժշտության միջոցով և քո ռոք երաժշտության միջոցով արտահայտում ես ինքդ քո կարծիքը և ոչ թե համաձայնում ես մյուսների հետ ու գնում բոլորի հետ նույն հոսանքով։ Շատ խմբեր 2008 թվականից հետո, երբ անդրադառնում էինք թեմային, այ ինչու իսկապես բողոքի երաժշտությունը չի արտահայտում այդ բողոքը, ասում էին, որովհետև խմբում օրինակ համակարծիք չէին, հա, տեղի ունեցածի վերաբերյալ։ Այսինքն դրանով էր պայմանավորված 2008-ից հետո ու 2008-ին տեղի ունեցած իրադարձություններում որոշակի թեմային չանդրադառնալը, պարզապես թեմային չանդրադառնալը, չմոտենալը։ Միգուցե, չեմ կարող ասել բոլորի համար, կարող եմ ասել, որ միանշանակ 2008-ի մարտի 1-ի իրադարձությունները որոշակի սահման հանդիսացան, որից հետո կարծում եմ յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր հայաստանցի պիտի ունենա որոշակի դիրքորոշում մարտի 1-ի նկատմամբ, չունենալ նման դիրքորոշում եւ կամ չարտահայտել նման դիրքորոշում հատկապես երիտասարդության շրջանում եւ հատկապես ռոք երաժշտություն ներկայացնող երիտասարդության շրջանում ինձ համար շատ տարօրինակ է։ Եղբայրության վրաններ, Թումանյանի տակ ծածում, լույս այսօր չի բացվի, զնդանների է ախում, մաքարում է շունչը մեր, մեր ձայնը չի շղթայլի, մեր երկը չի մահանա։
2008-ը նշեցիք, 2008-ի ընթացքում արդյոք ձեր խմբում չեղան տարաձայնություններ, արդյոք բոլորը համակարծիք են, թերևս դուք միակ խումբն էիք, որը հետևողականորեն սկսեց, արտահայտեց իր բողոքը և շարունակում է արտահայտել, արդյոք խմբում չեղան տարակարծիքներ? Կարծում եմ լավելի խմբի առումով տարակարծություններ չեղան, 2008-ից հետո մենք նաև հիմնադրեցինք մի նոր խումբ, որը պայմանակարարներն կոչում էինք հիմա և հանդես էինք գալիս Մհեր Մանուկյան և հիմա անվանումով և կատարում էինք վերջի շրջանի ստեղծագործությունները և այդտեղ լրիվ միակարծիք էինք ամենայն դեպս այդ իրադարձությունների վերաբերյալ այդ իր կոչման մեջ։ Մհեր, անմիջապես անդրադարձակ նաև ձեր երկերում տեսնում ենք մարտի 1-ին 10 զոհերին։ Ինչ էր մարտի 1-ը մեզ համար ընդհանրապես, որպես ռոքեր, ինչ կարող եք ասել, որպես մենակատար, մարտի 1-ին ինչ տեղի ունեցավ, որպես ինչ պատասխան եք տալու, ինչպես երգում եք ասում, մեր 10 զոհերին կարողացել են 3 տարում, ինչ որ բանի պատասխան տալ գոնե։ Նախ ինձ չէի դասակարգի որպես ռոքեր, որպես մենակատար, ուղղակի կասեի, որ սա մարդկային դիրքորոշում է։ Եվ հենց դա է, որ կարծում եմ պակասում է շատ շատերին, պարզ մարդկային անհատական դիրքորոշում։ Իմ կարծիքով 2008 թվականի մարտի 1-ին շատ ակնհայտ դարձան մեր հասարակության Հայաստանում եղած ամենացավոտ խնդիրները, ընդհուպ մինչև անմեղ մարդկանց գնդակահարություն, որը եթե մենք ապագայում այդ հարցերին չանդրադառնանք և դրանց լուծում չտանք, հղի են միևնույն իրավիճակներով և շատ հնարավոր է նաև ավելի վատատեսական սցենարով։ Այդ ժամանակ ի հայտ եկան մարդկանց հոգում ապրող երազանքները, կարիքները, պարզ հասարակ մարդկային կարիքները, ապրել արժանապատիվ կյանքով, արդար հասարակության մեջ, զգալ սեփական անձի նշանակությունը, արտահայտել այն ընտրությունների միջոցով։ Եվ երբ որ մի հսկայական, մի ստվար հատված մեր հասարակության զրկվեց այդ տարական մարդկային հնարավորություններից և իրավունքներից, դա անխուսափելիորեն բերեց բողոքի արտահայտման։ Ցավոք սրտի մինչ այսօր այդ հարցերը չլուծված կախված են մեր գլխին և էլ եմ կրկնում, որ անհրաժեշտ է անհապաղ զբաղվել այդ հարցերի լուծմամբ, եթե չենք ուզում, որ այդ իրադարձությունները կրկնվեն։ Առաջիկայում դարձել հանրահավաք է և կարծես թե հանրահավաքների շքերթը կամ շարքը շարունակվում է, արդյոք կլսենք նոր երգեր և նոր համարներ ըստ էության։ Չէ, նոր երգեր կլինեն, ակնհայտորեն կլինեն, որովհետև ես աշխատում եմ հիմա նոր երգերի վրա։ 2008-ից հետո առաջ եկած շարժման ամենակարևոր արժանիքներից մեկը նաև ազատության շունչներ, ազատության ծիլերն էին։ Իսկ դա ենթադրում է, որ յուրաքանչյուր անհատ մղվում է դեպի այդ ազատությունը և չի սահմանափակվում ինչ-ինչ պայմանագրերով կամ պայմանավորվածություններով։ Ինչպես դուք եք երգում ասում, ազատությանը պարտություն չկա ըստ էության։ Դա իմ համոզմունքն է և կարծում եմ շատերի համոզմունքն է, որ այդպես է։ Եվ հենց դրանից ելնելով, կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անհատ, որը մասնակցում է հանրահավաքի կամ շարժման մասնակից է, կամ ընդհանրապես քաղաքացիական կեցվածք ունի ցանկացած որևէ հարցի շուրջ, ամենաարժեքավորը այդ կեցվածքի մեջ, այդ արտահայտության կամ գործողության մեջ, այն է, որ նա դառնում է ինքնուրույն ազատ։